Հայկական ատոմային էլեկտրակայանը գտնվում է Մայիսյան համայնքի վարչական տարածքում, համարվում էր Մայիսյանի խոշոր հարկատուն։ Համայնքների միավորումից հետո ատոմակայանը հողի հարկը վճարում է արմավիր խոշորացված համայնքին, իսկ տրանսպորտային միջոցների համար գույքահարկը մեծամոր խոշորացված համայնքին։ Սա որպես տեղեկատվություն, իսկ խնդիրն այն է, որ ատոմակայանի հարևանությամբ նույնիսկ մինչև 5 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ոչ մի համայնքի բնակիչ ոչնչով չի տարբերվում, ասենք 50 կիլոմետր հեռավորության վրա ապրող բնակչից։ Մինչդեռ բնապահպանները պնդում են, որ ռիսկային գոտին պետք է համապատասխանի միջազգային չափանիշներին և հասցվի առնվազն 13 կիլոմետր շարավղի։ Այս հարցը տարիներ շարունակ էկոլուրի դիտակետում է։ Հասարակական կազմակերպության նախագահին Գազարաֆյանն ասում է, խնդրի կարգավորման համար կարևոր դեր ունի բնակչության իրազեկվածությունն ու իր իրավունքների նկատմամբ պահանջատեր լինելը։ Եթե մեր վերահսկողությունը շատ թույլ է, եթե մեր տարբեր համապատասխան մարմինները, որոնք լիազորություն ունեն, նորմալ չեն աշխատում և չեն կատարում իրանք պարտավորությունները, պարզը որ այս կետը ինչ-որ պետք է գրվի թղթի վրա, իսկ ինքը չի կատարվում, ով բարձրաձայնում ան դրա մասին, բարձրաձայնումը հասարակությունը, բարձրաձայնումը մամուլը։ Այժմ անդրադառնալով Մայիսյան համայնքին, որտեղ գտնվում է ատոմային էլեկտրակայանը, գյուղի վարչական պատասխանատու Գրիշա Արշակյանն ասում է, երբևէ ատոմակայանից որևէ սոցիալական միջոցառում գյուղում չի իրականացվել։ Գյուղն ու գյուղացին որևէ արտոնությունից չի օգտվել, պատճառներն ըստ Արշակյանի կարող են տարբեր լինել։ Մենք իրենց առաջարկություն չենք ներկայացրել, իրենց կողմից էլ տրամադրվածություն չի եղել, այդ պատճառով մինչև հիմա ոչինչ չկա։ Ես կարծում եմ, որ ՀԱԵԿ-ի ժամանակ պիտի դա անի, երբ այստեղ ինչ-որ ռադիացիոն ֆոնի փոփոխություն պետք է լինի, մարդիկ առողջական կորուստներ կունենան, բայց այդ ստուգումները ոչ ոք չի արել, ու մենք չգիտենք, մարդիկ առողջական կորուստներ ունեն թե չունեն։ Եթե ստուգումներն արի պարզ որ ունեն, այդ ժամանակ մենք կդիմենք, ասենք ձեր պատճառած վնասի հատուցումն են արեք, բայց առայժմ նման բան չի եղել։ Մայիսյանցիները ձմռան ամիսներին ջեռուցումն իրականացնում են ամենատարբեր եղանակներով, սկսած աթարից, փայտից, գազից, բայց ոչ էլեկտրաէներգիայով, ասում են թանկ հաճույք է։ Գումար չտան, էլի ցախերի մնացորդները, այդա բանա, անասուն ունեցողները, ասենք աթարով բանով կարում են էժան անասուն։ Որպես ատոմակայանի անմիջական հարևանությամբ ապրող բնակիչներ, մայիսյանցիները էլեկտրաէներգիայից օգտվելու արտոնություններ չունեն, չնայած տարիներ առաջ հարցը բարձրացրել են համայնքում։ Պատճառաբանություններ եղել են, որ մի փոքր Հայաստանա 50 կիլոմետր շարավիղով ամբողջ Հայաստանն ազդանություն կտան։ Ո՞ւմ եք դիմել։ Դե ժամանակվա ղեկավարությանը։ Արշակյանն ասում է, ցանկալի կլիներ, որպիսի համայնքի բնակիչների համար որոշակի արտոնություններ սահմանվեր, բայց երբևէ չեն մտածել այդ հարցով դիմել ԱԵԿ-ին։ Կա գյուղի բնակիչների հոսանքի արժեքը վճարման նույն կերպ, ինչպես ասենք Երևանում կամ ուրիշ, որոնք չեն գտնում մեր զոնայում, նույն ոչ մի տարբերություն չկա, ոչ մի արտոնություն չունեն, ցանկալի կլիներ, որ ունենար։ Մինչև ռիսկային գոտում ապրող քաղաքացիներն ակնկալում են սոցիալական ծրագրերի իրականացում ռիսկային գոտու բնակավայրերում, պետք է փաստել, որ Հայաստանի հասարակությունը, ով անցել է 90-ականների ճգնաժամը, ատոմակայանը համարում է էներգետիկ անվտանգության երաշխիք և Հայաստանի ապագան խիստ կապում է ատոմակայանի գոյության հետ, իսկ հեռանկարում նախատեսվում է գործարկել ատոմակայանի երկրորդ հերթը։ Ալթարուստ ընկերություն, Ռեգիոն 5+ համար։